Sometimes young generations, they don't know the history. <laughs> Ադրբեջանի ղեկավարը հայտարարում է, որ յերիտասարտ ադրբեջանցիները պատմություն չգիտեն եւ փորձում են նրանց սովորեցնել, թե Սյունիքը, Սևանալիճը եւ Հայաստանի մայրաքաղաքը ադրբեջանի պատմական հողերն են։ Մենք ոսում ենք, որ ովքիսի յերիտասարտ սերունդն իմանա, որ Զանգեզուրը ադրբեջանի պատմական հողն է։ Զանգեզուրը Հայաստանին տրվել է 1920 թվականին։ Մինչ այդ տարածքը մերն էր։ Գեոչալիճը նրանք անվանում են Սևանալիճ, եթե նայեք 20-րդ դարի սկզբի քարտեզին, այնտեղ Սևան Նույնը վերաբերում է նաև Երևանին։ Ադրբեջանցիները նաև իրm նախնիները ապրել են այնտեղ։ Այս հայտարարություններով Իլհամ Ալիևը փաստացի եւ բացահայտ ցույցադրում է, որ Ադրբեջանը պետական մակարդակով հավակնություններ ունի Հայաստանի միջազգային օրեն ճանաչված տարածքի նկատմամբ։ Իլհամ Ալիևը հայտարարում է, որ Արցախի մի մասն օկուպացնելուց հետո դիմա tirախում են Սյունիքը, Սևանն ու Երևանը։ Եթե Հայաստանը զիջի Զանգեզուրի միջանցքի հարցում, I even said that we will return there. Ես ասելան որ մենք վերադառնալու ենք այնտեղ եթե մենք վերադառնում ենք Զանգեզուրի միջանցքին եթե օգտագործում ենք այդ ճանապարհը ապա ինչու չվերադառնալ Երևան ժամանակը կգա մենք դա կանենք Այս քանից հետո Ադրբեջանի նախագահը կրկնել է իր քարոշցության այս պահին գլխավոր միտքը, թե հակամարտության աճը ինքը համարում է փակված, թե եկել է ապագայի եւ խաղաղության մասին խոսելու ժամանակը, երբ ապագայում իրեն պատկերացնում է Երևանում։ Մինչ վայդել Բաքվում երեկ բացել է ԱԻԳ-ի, ցուցադրելով Արցախում ապերազմական հանցագործությունների ապացույցներն ու սարկելով հայերի դեմ ատելության իսկական շոու։ Ավետիս Հարությունյան, ժամերիատվական